Խորման խորհուրդ է տրվում օգտագործել նյարդային համակարգի ընդհանուր առողջացման ու վերականգնման համար։ Դրանում բարձր է B խմբի վիտամինների ու վիտամին C-ի պարունակությունը։ Բացի այդ, պտուղներում շատ երկաթ կա 14%, ինչը շատ կարևոր է սակավայրունության դեպքում, ու յոդը 40%, որը թույլ է տալիս նորմալ վիճակում պահել վահանաձև գեղձը։ Այսպիսով խորման օգտակար է A վիտամինոզի, երկաթի դեֆիցիտի, անեմիայի, ցինգայի կանխարգելման համար։ Թթուները խորմայի մեջ քիչ է, ինչը բարենպաստ ազդեցություն է ունենում մարսողական համակարգի աշխատանքի վրա, խոցային լյարդի ու երիկամների հիվանդության ժամանակ, իսկ հակաբակտերիալ հատկություններն օգնում են պայքարել պաթոլոգիական աղիքային ֆլորայի դեմ։ Հետաքրքրական է, որ 100 գրամ խորման պարունակում է մոտ 127 միլիգրամ կալցիում, ինչը մարդու համար օրեկան նորմայից 11% շատ է։ Արյան անոթների առանցկականության բարձրացման համար անհրաժեշտ է օգտագործել C, P վիտամիններ։ Խորման պարունակում է բոլոր այդ վիտամինները։ Վիտամին C-ն կազմում է պտղի ընդհանուր վիտամինային կազմի գրեթե 20%-ը։ Բացի այդ, խորման ցրում է արյունը, ուժեղացնում արտահոսքը և թույլ չի տալիս, որ արյունը տեղում մնա։ Հետևաբար այն պետք է օգտագործեն մարդիկ, որոնք երակների վարիկոզային լայնացում ունեն։ Վիտամին A-ն ու բետա կարոտինը, որը կա խորմայում, ամրացնում են աչքի մկաններն ու արագացնում հյուսվածքների վերականգնման գործընթացը։ Ամերիկան աչքի ազգային ինստիտուտի հետազոտությունները հաստատում են, խորման օգնում է պահպանել տեսողությունը։ Յոդը անհրաժեշտ է վահանաձև գեղձի նորմալ աշխատանքի համար, իսկ խորման 100 գրամում պարունակում է 30 միլիգրամ յոդ։ Յոդի պակասը կարող է ազդել ուղեղի խնդիրների վրա, դանդաղեցնել երեխաների մտավոր ու ֆիզիկական զարգացումը։ Ինչպես արդեն նշել էինք, պտուղը պարունակում է B խմբի վիտամիններ, ու առանց դրանց նյարդային համակարգը նորմալ աշխատանքը անհնար է։ Խորմայի բաղադրության մեջ մտնող տրիպտոֆանը մասնակցում է սերոտոնինի, երջանկության և ուրախության հորմոնի արտադրությանը։ Օրեկան ընդամենը 2 խորման բավարար են դրական մտքերի ու լավ տրամադրության համար։ Շնորհիվ վիտամին C-ի բարձր պարունակության խորման խթանում է իմունային համակարգը։ Քաղցր հատապտուղը շատացնում է արյան սպիտակ բջիջները, որոնք պաշտպանում են օրգանիզմը սնկային ու վիրուսային վարակներից։ Բրոնխների հիվանդության դեպքում խորման օգնում է ավելի ակտիվ դուրս բերել լորձը, զերծ պահելով հնարավոր թոքաբորբից։ Պտուղը պարունակում է մոտ 25% սախարոս, այնպես որ դա չի կարելի ուտել դիաբետիկներին ու մարդկանց, ում ենթաստամոքսային գեղձի աշխատանքը խախտված է։ Տանինները, որոնք խորման տտիպ են դարձնում, կարող են վտանգավոր լինել առողջության համար։ Հիշեք, որ առավել քանակությամբ տանին կա կճեպում, այնպես էլ որ ավելի լավ է խորման մաքրած ուտել։ Եթե հետևում եք ձեր քաշին, մասնագետները խորհուրդ են տալիս օրեկան 1 պտուղից ավել ուտել։ Մի կողմից խորման շատ ցածր կալորիականություն, միջև 70 կիլոկալորիա 100 գրամ ունի, մյուս կողմից այն պարունակում է մեծ քանակությամբ գլյուկոզա ու ֆրուկտոզա։ Պետք է հաշվի առնել, որ խորմայի չիրը շատ կալորիական է, 250-ից 270 կիլոկալորիա 100 գրամում։ Այդ պատճառով այն պետք է զգուշությամբ օգտագործեն նաև շաքարային դիաբետ ունեցող մարդիկ։ Ընդամենը 1 պտուղը կարող է բարձրացնել ինսուլինը։ Խորուրդ չի տրվում խորման սոված փորին ուտել, այն կարող է փորացավ ու լուծ առաջացնել։ Այն ավելի լավ է տարանջատել հիմնական կերակուրից ժամ-ժամուկես դաթարից հետո ուտել։ Այն պատկանում է աղանդերի կարգին, ուստի հիանալի լրացվում է ընկույզով, յոգուրտով։ Խորման կարելի ավելացնել թռչնամսին, գարան տավարի մսին։ Ինչ վերաբերվում է բացառություններին, ապա այն չպետք է օգտագործվի կաթի հետ։ Եթե խորման խեղտում է, կարելի է տան պայմաններում հասունության հասցնել այն։ Ամենա լավ տարբերակն է դնել մուկ փաթեթի մեջ բանանի ու խնձորի հետ։ Այդպես այն 3-4 օրվա ընթացքում կդառնա փափուկ ու քաղցր։ Կարող եք նաև այն 1 օրով սառնարան դնել կամ ընդհակառակը,
12-ից 14 ժամով տաք ջրի մեջ։ Խուրման հարուստ է մարգանեցով, մագնեզիումով, մանրաթելով, B6 վիտամինով, կալիումով և պղինձով։ Լավացնում է մարսողությունը։ Խուրմայի օգտագործումը կազատի փորկապությունից, գազերից և որովայնի փքվածությունից։ Թեթևացնում է ցավը։ Խուրման հարուստ է մագնեզիումով, որը հայտնի է հակաբորբոքային միակցմամբ։ Այդպիսով խուրման արդյունավետ է արթրիտով առաջացած ցավի դեպքում։ Ինչպես նաև խուրման կօգնի իջեցնել զարկերակային ճնշումը, ինչը կնվազեցնի ինսուլտի և սրտանոթային հիվանդությունների զարգացման ռիսկը։ Խորհուրդ է տրվում հղիներին։ Ապացուցված է, որ խուրման օգտակար է կանանց հղիության ժամանակ։ Պարզվում է, որ այն կանանց մոտ, ովքեր հղիության վերջին 4 շաբաթվա ընթացքում խուրմա են օգտագործում, ծննդաբերությունն առավել անցավ է ընթանում։ Լավացնում է ուղեղի աշխատանքը։ Հետազոտություններից մեկի համաձայն B6 վիտամինը օգնում է ուղեղի գործունեությանը։ Խուրման հարուստ է այդ անհրաժեշտ վիտամինով, որը օգնում է լավացնել հիշողությունը, ուշադրությունն ու ճանաչողական ֆունկցիաները։ Խուրմայի մեջ գտնվող մեծ քանակությամբ կալիումը օգնում է ազատել խցանված անոթները։ Հենց դա էլ նվազեցնում է սրտային հիվանդությունների հավանականությունը։ Ընդամենը 3 խուրմա օրվա մեջ և ձեր անոթները հեշտությամբ կմաքրվեն։ Լիարդ. Խուրման օգնում է ձեր լիարդին ազատվել տոքսիներից, նվազեցնելով ցիրոզի հավանականությունը։ Սրտի համար խուրման ամենաօգտակար մթերքն է։ Շատ հաճախ բժիշկները խորհուրդ են տալիս ուտել այն սրտանոթային հիվանդությունների ժամանակ։ Զարմանալի չէ, քանի որ խուրման հարուստ է կալիումով, նվազեցնում է խոլեստերինի մակարդակը և մաքրում է անոթները։ Հիշում եք, դպրոցում մեզ խորհուրդ էին տալիս տեսողության համար գազար ուտել։ Պարզվում է, խուրման ավելի արդյունավետ է և ավելի համեղ։ Այս քաղցր պտուղը շատ հարուստ է Ա վիտամինով, բացի այդ այն արտադրում է օրգանիզմում այնպիսի նյութեր, որոնք օգնում են պաշտպանել աչքի վահանակը արևի ճառագայթներից։ Խուրման շատ սնուցող է, երբեմն որոշ սպորտսմեններ խաղային դաթարների ժամանակ ուտում են խուրմա։ Այս պտղի մեծ քանակությամբ շաքարը և օգտակար ճարպը օգնում է մեզ զգալ հագեցած։ 3 խուրման հավասարազոր է ամբողջ օրվա էներգետիկ լիցքավորմանը։ Ինչպես դուք արդեն հասկացաք, խուրման ունի մաքրող էֆեկտ, սակայն այն օգնում է ոչ միայն անոթներին, այլ նաև ստամոքսին։ Հենց այդ պատճառով էլ այն իդեալական է լավ մարսողության համար։ Խուրման ունի հատուկ թթուներ, որոնք ունակ են մարսել սնունդը։ Երբեմն բժիշկները խորհուրդ են տալիս այն օգտագործել աղեստամոքսային տրակտի ժամանակ։ Դժվար է հավատալ, սակայն դա այդպես է։ Խուրման հրաշալի ցավազրկող է։ Խուրման օժտված է հակաբակտերիալ էֆեկտով, որը օգնում է նվազեցնել օրգանիզմում ակտիվ ինֆեկցիան։ Անհավանական է, միշտ սիրել եմ խուրմա, սակայն չեմ իմացել, որ այն այսքան օգտակար է։ 3 խուրման օրվա մեջ լավագույն միջոցն է առողջ կյանք ունենալու համար։ Խուրմա օգտագործելուց 30 րոպե անց կզգաք, որ ուժն ու էներգիան վերականգնվում է։ Այն հրաշալի է բոլոր նրանց համար, ովքեր զբաղվում են սպորտով։ Խուրմա օգտագործելու դեպքում մարզումներն առավել արդյունավետ կլինեն։ Ուժային մարզումից հետո կարող եք 50 գրամ արմատ օգտագործել։ Արդյունքում մկաններում ցավի զգացում չի առաջանա, սովին օպան էլ չի անհանգստացնի։ Եթե քաղցրավենիք եք օգտագործում, կարճ ժամանակից որևէ քաղցր բան ուտելու ցանկությունը վերադառնում է։ Խուրման կարող է հեշտությամբ հագեցնել օրգանիզմը, և որևէ վնասակար բան ուտելու ցանկություն չի առաջանա։ Խուրման հարուստ է բջջանյութով, սրաշնորիվ այն կարող է կարգավորել արյան մեջ շաքարի մակարդակը, ինչպես նաև իջեցնել խոլեստերինի մակարդակը, արդյունքում կլավանա նյութափոխանակությունը, օրգանիզմը կմաքրվի։ Կալցիումը, ցինկը, ֆոսֆորը, սելենը, վիտամինները հարուստ է մագնեզիումով։ Ճնշում իջեցնելու համար հարկավոր է 20 օրվա ընթացքում ամեն առավոտ ուտել 5 խուրմա, վրայից խմել 1 բաժակ տաք եռացրած ջուր, կրկնել այն եռամսյակը 1 անգամ։ Հղի և կերակրող կանանց համար շատ օգտակար է խուրման։
Խորման օգտակար է հղի եւ կերակրող կանանց համար, քանի որ նրանում հայտնաբերված նյութերը նպաստում են հորմոնի օքսիտոցինի սինթեզին։ Այն ամրաստում է արգանդի պատերը եւ օգնում է բարելավել աշխատուժը։ Օքսիտոցինը նպաստում է նաեւ կրծքի կաթի արտադրությանը։ Արմավը կոսմետոլոգիայում խորման էքստրակտը օգտագործվում է տարբեր քսուկների եւ դիմակների մեջ։ Այն պարունակում է տենին, որը վերականգնում է մաշկի առանցկականությունը։ Բացի այդ, արմավենու իր մեջ առկա միացությունների շնորհիվ ունի հակաբորբոքային եւ իմունոմոդուլացնող ազդեցություն։ Նրանք պահպանում են մաշկի երանգը եւ դանդաղեցնում ծերացման գործընթացը։ Հոգնածության, նյարդային լարվածության և վատ իմունային համակարգի դեպքում իր սննդային բարձր արժեքի և շատ օգտակար նյութերի շնորհիվ խորման խորհուրդ է տրվում օգտագործել մարդկանց հիվանդությունից հետո վերականգնման ժամանակահատվածում, ֆիզիկական աշխատանքի կատարման ընթացքում հոգնածության և ապաթիայի զգացմունքները նվազեցնելու համար, քանի որ այն բարելավում է նյարդային համակարգը։ Այն նաև շատ օգտակար է տարեցներին։ Սելենը և մագնեզիումը նվազեցնում է սրտի հիվանդությունների ռիսկը, ինչը ծայր աստիճան օգտակար է տարեցների համար։ Արմավի օգտագործումը խոհարարության մեջ։ Խոհարարության մեջ օգտագործում են չորմ և թարմ արմավը։ Նրանք հաճախ ուտում են պարզապես որպես աղանդեր թեյի հետ, նաև չրերի հետ միասին, անգամ պանրով կամ ծածկված շոկոլադով։ Բացի ուղակի օգտագործումից, արմավը ավելացնում են կաթնամթերքին, դրանից պատրաստում են աղցաններ, մսային ուտեստներ, խմորեղեն, ալկոհոլի և քացախի հատուկ տեսակներ, քանի որ նրա մեջ պարունակում են անթիվ օգտակար նյութեր։ Զգուշացում, ցանկացած առողջական խնդրի դեպքում դիմեք բժշկի, մի զբաղվեք ինքնաբուժությամբ։ Ժողովրդական միջոցներ կիրառելուց առաջ նախընտրելի է խորհրդակցեք մասնագետի հետ, այլապես կարող եք վնասել ձեր առողջությունը։ Դե ինչ, իմ սիրելիներ, եղեք առողջ։